Երևաննախոսում 15-ից 16 ռոպեն։ Ռադիոսոբարականներ, սկսում ենք հայկական հեռուստատեսական խմբագիր մեկնաբան ծրագրավորների մրցույթ։ Բացի անհրաժեշտ մասնագիտական տվյալներից, մասնագետներին առաջարկում ենք մասին պատրաստել ռեպորտաժ և այն կներկայացնենք ավելի ուշ մեր թողարկումներից մեկում։ Ինչպես նաև գրդայութի ժամանակ խոստովանեց, զորապի ոչ առանձություն ուսումնասիրելու համար մի ամբողջ ժամանակ։ Ռուսաստանի դաշնության ուրտակին գոտերի նախարար Սերգեյ Լավրով մեկնել է Իսրայել։ Այստեղ նա հանդիպելով Dentro il cuore.